Բարելույս, Ստամբուլի բնակիչները բողոքում են Թաքսիմի կենտրոնական շրջանում հրապարակը վերակառուցելու նպատակով Գեզի այգին ոչնչացնելու դեմ։ Կառավարության հրաժարականի պահանջով ցույցեր են կազմակերպվել երկրի խոշոր քաղաքներում՝ Ստամբուլում, Անկարայում, Իզմիրում, Անտալիայում։ Թաքսիմի հրապարակի Գեզի այգին համարվում է Ստամբուլի ամենափոքր այգիներից մեկը։ Հիմիկվա Գեզի զբոսայգու տեղը ավելի մեծ այգի էր կառուցել։ Այս տարվա մայիսի 31-ից սկսած այգին քանդելու ու դրա տեղը խանութներ կառուցելու նախագիծը բազմաթիվ ստամբուլցիների զայրույթի պատճառը դարձել։ Հունիսի 2-ին Նորարար փորձարարական արվեստի կենտրոնում մեկնարկել է մեկ կադր կարճ ֆիլմերի փառատոնը, որը տևելու է մինչև հունիսի 9-ը։ Ներկայացնեմ այսօրվա ծրագիրը։ Ժամը 16-ից 17-ը կցուցադրվեն հետևյալ ֆիլմերը. Փիլուզա Խալափյանի «Անձային» ֆիլմը, Ժեղախ Կայղաշի «Պատմությունը», Ելենա Կորդոբա և Չուս Դոմինգեսի «Ընկած հրեշտակը», Վիկտոր Օրոսկո Ռամիրեսի «Իրականությունը», Փոլ Օդոնոքի «Կարմիր կանաչ տոտեմը», ժամը 17-ից 18-ը Արևիկ Ավանեսյանի «Շատ պարզ մի պատմությունը», Գարիկ Հովանեսյանի «Վակուումը», Լիլիթ Յանգասպարի «Պատճառը»։ Ժամը 18-ից 20-ը կներկայացվեն 1 կադր 1 րոպե ծրագրի ֆիլմերը, իսկ ժամը 20-ից 22-ը տեղի կունենա Արմեն Ռոնովի «Ձմեռվա խնձոր» ֆսիխոդրամայի քննարկումը։ Երևանի ամենահին կինոթատրոնը Կինոնայրին է, որը 1920-50-ական թվականներին գտնվել է Ամիրյան փողոցում, ներկայիս Արտաքին գործերի նախարարության շենքում։ Ունեցել է փակ և բաց դահլիճ, որտեղ ցուցադրվել է առաջին հայկական ֆիլմը՝ «Զարեն»։ Իսկ Երևանում այս պահին 0-ից բարձր 23 աստիճան է, ծանոթացեք եղանակի տեսյունը ամբողջ Հայաստանում։